Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 48։ Այգը գումարման արագ եղանակ է կիրառել, օգտվիր այդ եղանակից։ Երկնիշ թվերը գումարելիս միավորը գումարվում է միավորին, իսկ տասնավորը տասնավորին։ 15-ին 42 գումարելու համար պետք է 1-ին գումարեք 4, ապա 5-ին գումարեք 2 և ստացված պատասխանները գրեք իրար կողք։ Վարժություն 276. Անին հանման արագ եղանակ է կիրառել, օգտվիր այդ եղանակից։ Սա նույնպես երկնիշ թվերը հանելիս նվազելիի միավորից հանում ենք հանելիի միավորը, տասնավորից տասնավորը։ Վարժություն 277. Շարունակելով մեկդ մյուսին, հաշվեք արտահայտության արժեքը նախապես գնահատելով նախորդ պատասխանը։ Սա ինքնուրույն կկատարեք։ Վարժություն 278. Կազմիր երկու գործողությամբ այնպիսի արտահայտություն, որի արժեքը լինի 40։ Օրինակ, 10-ին գումարած 20 գումարած 10-ը։ Վարժություն 279. Տատիկը գուլպագործելու համար 95 մետր երկարությամբ թելի փաթեթից օգտագործեց 63 մետր։ Որքան թել մնաց փաթեթում։ Լուծում 95-ից հանած 63։ Տատիկը գուլպագործելու համար օգտագործեց 23 մետր կանաչ և 22 մետրով ավելի դեղին թել։ Որքան թել օգտագործեց տատիկը։ Նախ կպարզենք դեղին թելի երկարությունը։ 23-ին կգումարենք 22, կստանանք 45, ապա 45-ին կգումարենք 23 և կստանանք թելերի ընդհանուր երկարությունը։ Վարժություն 280. Պատասխանիր այգի և անիի հարցերին. Որքան դրամ կա յուրաքանչյուր տողում։ Պետք է կատարենք գումարման գործողություն. 10-ին գումարած 20, գումարած 50, գումարած 10-ը։ Կստանանք առաջին տողի արժեքը, ապա 50-ին գումարած 10-ը, գումարած 10-ը, գումարած 20-ը։ Կստանանք երկրորդ տողի արժեքը և երրորդը, 20-ին գումարած 50, գումարած 20, գումարած 10-ը։ Անին հարցնում է, որքան դրամ կա յուրաքանչյուր սյունակում։ Առաջինում 10-ին գումարած 50, գումարած 20, երկրորդում 20-ին գումարած 10-ը, գումարած 50, երրորդում 50-ին գումարած 10-ը, գումարած 20 և երրորդում 10-ին գումարած 20, գումարած 10-ը։